Մոնթե Մելքոնյան 1957-ից 1993 թվականներ Կարդում է Արման Նավասարդյանը Ձայնագրության հեղինակային իրավունքները պատկանում են Ալիկ Խարատյանին Ծնվել է 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆորնիա նահանգի Ֆրեզնո քաղաքից 40 մղոն հեռու գտնվող Վայսելիա ավանում։ Հաճախել է տեղի միջնակարգ դպրոցը։ 1969-ից 1970 թվականներին ընտանիքով ճամփորդել է Եվրոպայի և Միջին Արևելքի 41 երկրներում։ Այցելել է Արևմտյան Հայաստան, իր պապերի տունը։ Այդ տարիքում Մոնթե Մելքոնյանն առաջին անգամ գիտակցել է իր հայ լինելը։ Վայսելիա վերադառնալուց հետո, որպես առաջնակարգ աշակերտ, 1973 թվականին ուղարկվել է Ճապոնիա, որտեղ սովորել է 18 ամիս Օսակա քաղաքում։ Եվրոպա և Հեռավոր Արևելք կատարած ճամփորդությունը մեծապես նպաստում է նրա աշխարհայացքի և ուրույն անհատականության ձևավորմանը։ Վայսելիայի միջնակարգ վարժարանն ավարտելուց անմիջապես հետո ընդունվել է Բերկլիի համալսարանի հին ասիական ժողովուրդների պատմության ու հնագիտության բաժինը։ Բացառիկ ընդունակությունների շնորհիվ ուսուցման 4 տարվա ծրագիրն ավարտել է 2.5 տարում։ Սովորելու տարիներին մի քանի ընկերների հետ հիմնադրել է Բերկլիի համալսարանի Հայ ուսանողական միությունը։ Ապրիլի 24-ի առթիվ Հայ ուսանողական միության նախաձեռնած հայ ժողովրդի պատմությանը նվիրված ցուցահանդեսի հիմնական կազմակերպիչներից մեկն է եղել։ Հետաքրքրված լինելով հայ ժողովրդի պատմությամբ և ուսումնասիրելով նրա ծագումը, իր ավարտաճառը գրում է Ուրարտուի ժայռափոր դամբարանների մասին, որը պաշտպանում է 1978 թվականին։ Այնուհետև ընդունվում է Օքսֆորդի համալսարան ուսումը շարունակելու։ Իսկ 1978 թվականի մարտին մեկնում է Լիբանան հայրենիքին ավելի մոտ լինելու և մայրենի լեզուն սովորելու համար։ Նույն տարում Լիբանանից մեկնում է Իրան և Հավթվանում մասնակցում հող և մշակույթի կազմակերպած պեղումներին։ Դժբախտաբար հետագայում այլևս ժամանակ չի ունենում զբաղվելու իր մասնագիտությամբ։ Լիբանանում 2 տարի մասնակցում է հայկական թաղամասերի պաշտպանության գործին։ Նվիրվելով նորագույն հայ ազատագրական պայքարին, հրաժարվում է Օքսֆորդում ուսումը շարունակելուց։ Այդ ժամանակ Մոնթե Մելքոնյանը տիրապետում էր անգլերեն, հայերեն, ֆրանսերեն, իսպաներեն, ճապոներեն, թուրքերեն և իտալերեն լեզուներին։ Որոշ չափով գիտեր նաև պարսկերեն և քրդերեն։ 1980 թվականին միանում է Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակին (Ասսալը)։ Այս և հաջորդող տարիներին ձեռք է բերում լրացուցիչ մարտական գիտելիքներ ու փորձ և կատարում մի շարք գործողություններ։ 1981-ին Ֆրանսիայում կեղծ անձնագիր կրելու մեղադրանքով և Հռոմում թուրք դիվանագետի դեմ մահափորձ կատարելու կասկածով ձերբակալվում է և 1 ամիս հետո ազատ արձակվում։ Այդ թվականից սկսած ապրել է ընդհատակում։ 1983 թվականին մի խումբ ընկերների հետ հեռանում է Ասսալայից և ապրում է լիակատար մեկուսացման մեջ։ 1985 թվականի նոյեմբերին երկրորդ անգամ ձերբակալվում է Փարիզում հայկական պահանջատիրական բնույթի անլեգալ գործունեության, ինչպես նաև դարձյալ կեղծ անձնագիր կրելու մեղադրանքով։ Մինչև 1989 թվականի հունվար ամիսը մնում է ազատազրկման մեջ։ Մեկուսացման և բանտարկության տարիներին հայ ժողովրդի նորագույն ազատագրական պայքարի մասին հոդվածներ է գրում, որոնք տպագրվում են Փարիզի «Հայ պայքար», Լոնդոնի «Կայծեր» թերթերում և Սան Ֆրանցիսկոյի «Սարդարապատ» ամսագրում։ Այս հոդվածների մի մասը և կազմակերպչական բնույթի նամակները «Պայքարելու իրավունքը» խորագրով անգլերեն լեզվով հրապարակվել են առանձին գրքով 1990 թվականին։ Հեղինակի վերանայումից հետո 1993 թվականին այն վերահրատարակվել է անգլերեն լեզվով, իսկ հայերեն թարգմանությունը լույս է տեսել Երևանում 2003 թվականին։ 1989 թվականին ազատ արձակվելուց հետո փաստաթղթեր չունենալու պատճառով Մոնթե Մելքոնյանն ուղարկվել է Հարավային Եմեն, որտեղ նրան է միացել կինը՝ Սեդան։ Միասին անցել են Արևելյան Եվրոպա։
որտեղ նույն պատճառով թափառել են ավելի քան 1.5 տարի։ 1990 թվականի հոկտեմբերին Մոնթե Մելքոնյանին վերջապես հաջողվել է անցնել Հայաստան։ Մինչև 1991 թվականի սեպտեմբեր ամիսը զուգահեռաբար կատարել է գիտական ու զինվորական աշխատանքներ։ Հայաստանի գիտությունների ակադեմիայի մասնագետների հետ շուրջ 8 ամիս աշխատել է Հայաստանը և իր հարևանները ծավալուն գիրքը կազմելու վրա։ Ժամանակ չի ունեցել ամբողջովին նվիրվելու իր սիրած գործին՝ գիտությանը, և առաջնահերթ համարելով հայրենի երկրի պաշտպանության հրամայականը, մեկնել է ռազմաճակատ։ 1991 թվականի սեպտեմբերից մինչև դեկտեմբեր մասնակցել է Շահումյանի շրջանի պաշտպանությանը և գրավված գյուղերի ազատագրմանը, որտեղ աչքի է ընկել մարտական ունակությամբ և հրամանատարական հմտությամբ։ 1992 թվականի փետրվարին նշանակվում է ԼՂՀ Մարտունու շրջանի ռազմական շտաբի պետ, ապա հրամանատար։ Իր անխոնջ աշխատանքի, համառ ճիգերի և խստապահանջության շնորհիվ թույլ և անկազմակերպ շրջանը դառնում է Արցախի ամենապաշտպանված և անխոցելի հատվածը։ Անջատ ջոկատներից կազմում է բանակային կուռ համակարգ։ 1992 թվականի հունիսին հակառակորդը կենտրոնացված և ուժգին հարձակումներ է սկսում Լեռնային Ղարաբաղի բոլոր ճակատների վրա։ Մի քանի շաբաթվա ընթացքում Շահումյանի շրջանն ամբողջությամբ և Մարտակերտի շրջանի մեծ մասը անցնում են հակառակորդի ձեռքը։ Մարտունու շրջանում, սակայն, նույն հակառակորդի ուժգին և իրարահաջորդ հարձակումները ջախջախվում են մեկը մյուսի հետևից, ու Մարտունին դառնում է Արցախի ամբողջական անկումը կանխողը և թշնամու թափը կոտրողը։ Մոնթե Ավոյի հրամանատարությամբ Մարտունու ուժերը ադրբեջանական կողմին պատճառում են բազմահազար զոհեր և վիրավորներ, նրանից խլում տասնյակ տանկեր, զրահապատներ և ռազմական այլ տեխնիկա։ 1992 թվականի ամռան ամենաթեժ օրերին, երբ Արցախի ճակատագիրը դեռևս մնում էր հարցական, Մոնթե Մելքոնյանը քարտեզի վրա գծում է սահմանները այն տարածքների, որոնք հաջորդ տարվա ընթացքում գրեթե ամբողջությամբ իրողապես անցնելու էին հայկական ուժերի վերահսկողության տակ։ 1993 թվականի մարտին արդեն կենդանի լեգենդ դարձած Մոնթեն մասնակցում է Մարտակերտի շրջանի ազատագրմանը, իսկ մարտի վերջին ու ապրիլի սկզբին ղեկավարում է Քելբաջարի ազատագրման գործողությունը Ղարաբաղի կողմից։ Նույն տարվա մայիսին տեղակայվում է Լաչինում և ծրագրավորում Ղուբաթլեի շրջանի ազատագրման գործողությունը։ Գործողությունն անմիջապես չիրականացավ արտաքին քաղաքական նկատառումներով։ Վերադառնում է Մարտունի, որտեղ զբաղվում է Աղդամի շրջանի կրակակետերի լռեցմամբ և այդ շրջանի ազատագրման ծրագրի իրականացմամբ։ Զոհվում է 1993 թվականի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզուլու գյուղի կրակակետերը լռեցնելուց հետո տեղանքը ստուգելու ժամանակ։ Մոնթե Մելքոնյանը Արցախի ազատամարտն ընկալում էր իր ամբողջական, համահայկական նշանակությամբ։ Նրա համար այս պայքարը հայ ժողովրդի իր պատմական հայրենիքի ամբողջ տարածքի վրա ինքնորոշվելու իրավունքի համար մղվող ընդհանուր պայքարի էական մի օղակն էր։ Նրա համար ազատագրական պայքարը ինքնանպատակ չէր, այլ արդար և ազնիվ հիմքերի վրա խարսխված պետություն և հասարակություն կառուցելու ճանապարհին դրված առաջին և անհրաժեշտ քայլ։ Իր համեստությամբ, ազնվությամբ, նվիրումով և վճռականությամբ Մոնթե Մելքոնյանը դարձավ ազգային համապարփակ նպատակի խորհրդանիշը կրողը։ Մոնթե Մելքոնյանը հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի և Արցախի հերոսի բարձրագույն կոչումներին։